Վարկյան է։ Վարկյան, Վարկյան։ Մի քիչ հետ եկեք։ Վարկյան մի րոպե։ Հա, սա դուրս կան, որ անցնե կար։ Շատ լավ, շատ լավ։ Չեն թողում անցնել։ Հա, չեն թողում։ Մի քիչ որ դու էլ ախպերս բանանես։ Բոլորի դեմքերը նկարեք, բոլորի անխտիր։ Դա անցագործություն է։ Նկարեք առանց տարբերանշան, առանց անուն, առանց թիվ։ Տեսնենք ովքեր են այս մարդիկ, որ խմբերից են եկել։ Օպերատիվ ծառայողներ են։ Օպերատիվ ծառայողներ են։ Նրանք իրավունք չունեն այստեղ լինելու առանց տարբերանշանի։ Եթե այստեղ իրենք որևէ գործ անեն, պատասխանատվություն ո՞ւմ է մնալու։ Ո՞ւմ վրա։ Հանցան գործեն, ո՞վ է դրա պատասխանը տալու։ Մաքսիմում ցանը հանցագործներից հետո կարծես չեմ մտածում պատասխանը։ Ես ես դրա համար եմ ասում, Սյուզի ջան։ Ինչա՞ եւ մարդու հանդեպ տարբերությունը բավականին մեծ է։ Բարի երեք, լավ եք։ Խնդրանքս կատարեք, այդքանի շնորհակալ։ Սրբազան, շնորհակալ եք այսօր փակ պահել Բաղրամյան պողոտան։ Խոսում է Աբրահամը, խնդրում եմ։ Ձեզ հաջողվեց լարվածությունը թուլացնել։ Ինչ էին փորձում անել, ինչ։ Անկեղծորեն մեր երիտասարդները որոշակի գործողություններ ունեին անելու։ Ոստիկանապետն կամ ով աղել ընդ։ Տեղակալը։ Հա, տեղակալը երևի, չեմ էլի մոռանում։ Նախարարի տեղակալը, փոխնախարարներ։ Չգիտեմ ով էր, անկեղծ։ Եթե Վարդաններ Վարդանեն են, ապա տեղակալը։ Հա դա։ Օկնախար։ Նույն նկարագրով մարդիկ են կարևոր չի։ Ուրեմն ասել էր, որ չեք անելու, չգիտեմ ինչ չեք անելու, ես մոտ չեմ եղել, պարոն Դանելյանն է եղել։ Նկարներով ակցիան է։ Մեր երեխաները, երիտասարդները գետնի վրա գրություններ են թողել, դատավոր թե ծառա, իրենք արգելել են այնտեղի բրթե, բայց իրականացրել, ասում են չենք թողնելու, բայց եղել են։ Իրականացվածը դիմացը մայթի վրա գրվածը, դատավոր եք թե ծառա եք, ընտրություն կատարեք։ Այնտեղ կարող եք նկարել, ցույց տալ, որ իմանան, որ դա էլ չեն կարող կանխել։ Ինչի համար են կանխում, ես դա չգիտեմ։ Իսկ հիմա այստեղ ինչ է սպասվում, ինչ է Բաղրամյան պողոտան փակել եք, չնայած մի քանի անգամ զգուշացին բացել, բնականաբար չբացել։ Այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է մեր գործողությունները անելու, կմնա ու կշարունակենք։ Օպերային հարող հատվածում մեծ քաղաքներով ոստիկանական ուժեր են կենտրոնացած, կառավարության շենքը ամբողջովին շրջապատված։ Տեղյակ եմ։ Այդ թվում կառավարական միջոցառումը։ Սյուզի ջան, առաջ ասացին, որ Փաշինյանի քնելու վայրն էլ է ամբողջովին շրջապատված, այդքան ցանկ ունենք մենք։ Այդքան զորք չունենք երևի, բայց այդքան վախ ունեն։ Ամեն ոստիկանի ներկայությունը չափեք որպես վախի միավոր։ Ուրիշ ոչ բան, ի՞նչ են վախենում։ Ասենք ի՞նչ պատճառ կա։ Կամ ոստիկանապետը փորձում է ցույց տալ, որ ինքը ինչքան հավատարմությամբ, որ ինչ ունի չունի անել դրել է փողոց, կամ հրաման են տվել իրեն, որ գնա զորքերը հավաքի, փորձի վախեցնել մարդկանց, բայց իրանք չհամոզվեցի, որ մենք վախեցողը չենք։ Բայց Փաշինյանը ասում է, որ լայնին հետևում է, նշանակում է գուցե մեր ազգում։ Այսօր ասել եմ, մի գուցե մի բան կսովորի։ Էդել հետագայում որպես այսպես ասած արդարացման բան, որ նայելը, դիտելը, գոնը մի փոքրիկ նշույլ կանդրադառնա։ Սրբազան, եւս մեկ անգամ մեր հետևորդներին կասեք, թե սահմանադրական դատանը ինչ ապօրինի որոշում է կայացել, որը վտանգներ իր մեջ ներառում։ Քիչ առաջ մասնագիտական վերլուծություններ կատարվում Էդգար Ղազարյանի կողմից, Գոհար Մելոյանի կողմից։ Ուրեմն, սահմանադրական դատարանը որոշում է ընդունել, որով հիմք է ստեղծել Ադրբեջանի կողմից թելադրված պահանջները կատարելու առնչված սահմանադրության հրճակագրի եւ ընդհանրապես սահմանադրության հետ։ Հիմա տեսեք, որ հանձնաժողովի կանոնակարգը հաստատելու մասին է։ Ոչ, այո, ոչ միայն, բայց դա իրենք, այո, նայեք, կանոնակարգից ավելի իրենք մեկնաբանել են ամբողջ սահմանադրությունը, նույնիսկ գեղարվեստական տեսարաններով չլսված բան է դա։ Իսկ իրավական փաստաթուղթ է ստեղծում գեղարվեստական տեսարանից, որտեղ է գրվում։ Ո՞վ է մեկնաբանել։ Մեկնաբանող։ Դատավորները, ծնողը խժռումը զավակին, այսինքն այդ սկզբունքով են մեկնաբանել։ Հիմնական խնդիրը նաև ամենա սահմռկեցուցիչ, ես բառը գործածեմ, լավ բառը, սահմռկեցուցիչ, ասում են, որ սովոր են, մեկ-մեկ հայերենի հետ էլ թող աղերսվեն եւ առնչվեն։ Ուրեմն
Երևույթնան որ սահմանադրական դատարանը փոխարեն հղում կատարի սահմանադրության այնտեղից օգտվի իր որոշումները կայացնելու համար մեկնաբանությունները տալիս սահմանադրության այս կամ այն դրույթին ընդհանուր սահմանադրությանը հրճակագրին նրա սպառված լինելու չսպառված լինելու սա չլսված բան է այդ սահմանադրական դատարանը ստեղծվել է սահմանադրություն պաշտպանելու համար ոչ թե մեկնաբանելու։ Այդ կանոնակարգը իր մեջ վտանգներ պարունակում է եւ չպետք է այդ կանոնակարգը լիներ, թե այլ տեսքով պետք է լիներ։ Կանոնակարգը ինչա պարունակում իր մի քանի կետեր կան, բայց հիմնական վերցնենք, որպեսզի ավելորդ մանրամասնությունների մասին չխոսենք։ Տեսեք, իրենք ասում են աշխատանքային կանոնակարգ ենք մշակել եւ հաստատել, չգիտեմ ինչ են արել։ Առաջիկա սահմանազատման եւ սահմանագծման համար, ճիշտ է։ Բա ի՞նչ կանոնակարգով է տեղի ունեցել Տավուշում սահմանազատում եւ սահմանագծում կոչվածը։ Որ չափանիշով, չկա։ Չքան գիտեմ նախնական ինչ-որ մի բան ունեցել են, դրա հետո արդեն հենց դա է ամբողջ խնդիրը։ Եվ այդ կանոնակարգն էլ չի սահմանում ուղի գծով, թե ի՞նչ հիմունքներով, ի՞նչ սկզբունքներով ամբողջ կետերով թողնված, թե որտեղ ինչ հարմարությամբ եւ ինչ կերպերով են դա իրագործելու եւ ում շահին համապատասխանը դա լինելու։ Բնականաբար նրա ու թելադրում է այս ամեն ինչը։ Շատ բնական է։ Այսինքն եթե եկան միտեղ ասա, Արծվաշենի մասին օրինակ խոսք կա, լսել եք տենց բան։ Չեք լսել։ Գորիս կապանի հատված, որ զիջել են, ի՞նչ կանոնակարգով։ Եվ մնացած բոլորը ի՞նչ կանոնակարգով, ի՞նչ աշխատանքային օրակարգով, որտեղ է այդ հաստատված գիծը, որտեղ են այդ սկզբունքները, այդ սահմանագծում, սահմանազատում կեղծ անվանտակ։ Եվ ասեց Ալիևը ինքը ասեց իր բերանով, չէ՞, ուզեցինք տվեցին, վերջ։ Հիմա ես գրեկը ասնում, բայց այդպես ասեց։ Գորից կապանը բանավոր ձևով են հանձնել GPS-ով։ Հասկանում եք, պետական միտքն է այստեղ կարևոր։ Պետությունը ո՞նց է աշխատում, այդպես կլինի։ Այդպես հնարավոր է, որ այս պահին սա ենք ուզում, ահա լավ սա ձեզ, այս պահին նա մի քիչ հարմարացրեք, այդպես չի լինում։ Եվ այն գլխից ասել ենք, բոլոր սահմանազատման, սահմանագծման այս ամբողջ միֆը պետք է լինի, եթե պետք է որ լինի, պետք է լինի Հայաստանի Հանրապետության օրենքների սահմանադրության և օրենքների համաձայն, միջազգային բոլոր սկզբունքների եւ օրենքների համաձայն երաշխավորներով եւ միջնորդներով նաեւ սահմանված։ Երկուստեք նստում են փակ դռների հետո ինչ-որ բան են խորհրդակցում։ Դուրս են գալի ադրբեջանցիները հայտարություններ անում տարբեր տեսակի, տարբեր որակի, տարբեր չափի։ Տեսել եք արտգործնախարարության արձագանքը։ Արձագանքը տեսել եք։ Դուք լավ եք զգում ձեզ այդ արձագանքից, անկեղծ եմ ասում։ Մոռացեք։ Ես 6 տարիա վատը լավ չեմ զգում, Սրբազան ջան։ Հիմա ես մտածում եմ հաջորդիվ ինչ ենք անելու։ Հաջորդիվ կանենք, խնդրում եմ սա կհայտարեմ, բայց ուրիշ բան եմ ասում ձեզ։ Սա պետք է հասնի բոլորին։ Արտգործնախարարությունը արձագանքում է Ադրբեջանի արտգործնախարարության կամ չգիտեմ, իմ արմնի ասելիքին, որ պետք է Արցախյան պատերազմի կամ մեր կողմ մեզ համար մեր հերոսամարտի բոլոր մասնակիցները դատապարտվեն։ Բառացի չասեմ։ Հստակ է, չէ՞ դա։ Այն թոքի պատմությամբ էլ չսարքեմ, որ ես ոչ մի բառ սխալ չեմ ասել իմ ջայլուց։ Ուրեմն արձագանքը ո՞րն է դրա։ Հարցադրումներով այդ քնքուշ արձագանքը հեզաճկուն հարսիկի պես, հա, որ հայ հանկարծ մեզ ձերջ դա է արձագանքը։ Այդպես են արձագանքում, այդպես է սեպական ժողովրդի շահերը պաշտպանում։ Չէ՞ որ այդ քաղաքացիները իրենց ծնողներն էլ ով գիտի մեջը, ով գիտի իրենց ծնողներ, իրենց ընտանիքներից էլ անդամներ, այդ բոլորը մասնակից չեն։ Չեն ուզում սրան, ուզում են խաղաղություն հաստատեն։ Ինչ սրան, այդ ո՞նց է Ադրբեջանը անընդհատ սրումը, իրենք ոչ, լավ չեն ուզում սրան, թող համապատասխան համարժեք պատասխան տան։ Կարելի է այդպիսի արտգործնախարարությունը ոչինչ չասող, հնարավոր է այդպիսի բան։ Սրա մասին է, որ որևէ ինստիտուտ այդ տրամաբանության նաև այս դատարանը եւ այդ դատավորները, այս սրանք ուր են, այդ նկարները։ Այս մարդիկ պիտի զգան, որ իրենք հանցագործ են
եթե չզղջան, իրենք պետք է զգան, որ հանցակ։ Եվ այսպես յուրաքանչյուր քաղաքական պաշտոն ստանձնած մարդ, ով համագործակցելու է, կատարելու է օրենքից դուրս այս ծառայամիտ կերպով այս չարիքի հրահանգները, պետք է ինքը զգա այդ ծանրությունը իր վզին։ Այո, չի բացառվում, որ հաջորդ քայլը լինի հենց իրենց տուն գնալը, չի բացառվում։ Դատավորների տուն է դա։ Այո, հնարավոր ասելու ես ինչ է կարել դու։ Թաղը իմանա, որ ով է իրենց մոտ ապրում, ինչ դավաճան, հասկանան, որ ովքեր են այդ հանցագործները, փողոցում լինի, դպրոցում լինի, բակերում լինի։ Դե կարծիքով Վահե Գրիգորյանը դա կհասկանա, օրինակ ինքը։ Ով ուզում է լինի Վահե Գրիգորյան, թե ուրիշ մեկը, ես դրանց անուններն եմ։ Գրիգորի Ժողովրդյան։ Այդ են թրաշովն այն ծաղկողը։ Ցավիսի։ Քո անվանակիցն է, հա, դրա համար լավ ես ինքը։